EVM Radio. Նրան համար, ովքեր փնտրում են. Սուրբ Հովհան Ոսկեբերան, հանդուրժողականության և հեզության մասին, հանդուրժողականություն և հեզություն սովորենք փրկչից, ինձանից սովորեք, ասում է նա, քանզի հեզեմ և սրտով խոնար, և ամենևին մերժենք բարկացկոտությունը, որևէ մեկը մեր դեմ կելնի, մենք լինենք խոնար, որևէ մեկը կսկսի նենգությամբ վարվել մեզ հետ, մենք լինենք սիրալիր, որևէ մեկը ծաղրելով ու վիրավորելով մեզ կխայթի ու տառապանք կպատճառի, նույն կերպ չպատասխանենք, որպեսզի սեփական անձի համար վրեժխնդրությամբ չկործանենք ինքներս մեզ։ Բարկությունը գազան է, դաժան ու կատաղի գազան, որպեսզի սանձենք նրան, ինքներս մեզ հիշեցնենք Սուրբ գրքի խոսքերը. Հողեմ ու մոխիր, և ինչու է հպարտանում հողն ու մոխիրը, նաև նրա զայրույթի ընթացքը նրա կործանումն է, և դարձյալ բարկացած մարդը գեղեցիկ չէ։ Իսկապես բարկացած դեմքից ավելի տգեղ բան չկա, իսկ եթե դեմքից, ապա առավել ևս հոգուց, ինչպես այն ժամ, երբ փորփրում են կեղտը, սովորաբար գարշահոտություն է լինում, այնպես էլ այն ժամ, երբ հոգին խռովված է բարկությամբ, ի հայտ է գալիս խիստ տգեղություն։ Բայց կասես, թե չեմ կարող տանել թշնամիների անարգանքը, իսկ ինչու ասա։ Եթե թշնամին ճշմարտությունն է ասել, ապա դեռ նրանից առաջ դու ինքդ պետք է հանդիմանեիր քեզ, և դու պետք է երախտագետ լինես նրան քողազերծման համար։ Իսկ եթե սուտ է, ապա ուշադրություն մի դարձրու նրան։ Նա քեզ կոչեց աղքատ, ծիծաղիր նրա վրա։ Կոչեց ստոր ու անմիտ, ցավիր նրա համար։ Քանզի ով իր եղբորն ասի անմիտ, պարտական կլինի գեհենի կրակին։ Ուրեմն, եթե որևէ մեկը սկսի անարգել քեզ, խորհիր այն պատժի մասին, որին նա ենթակա է, և ոչ միայն չես բարկանա, այլև արտասուք կհեղես։ Ոչ ոք չի զայրանում տենդով կամ ջերմախտով տարապողների վրա, այլ բոլորը կարեկցում են այդպիսի մարդկանց և լալիս նրանց համար։ Իսկ բարկացած հոգին հենց այդպիսին է։ Եվ եթե նույնիսկ ուզում ես վրեժ լուծել, լրիր, և դրանով մահացու հարված կհասցնես թշնամուն։ Իսկ եթե նախատինքին նախատինքով պատասխանես, ապա կբորբոքես կրակը։ Կասես, բայց եթե լրեմ, ներկաները կմեղադրեն վախկոտության մեջ։ Ոչ թե վախկոտության մեջ կմեղադրեն, այլ կսքանչանան քո իմաստությամբ։ Իսկ եթե դու անարգանքի ենթարկվելով սկսես դառնանալ, ապա դրանով ինքդ քեզ անարգած կլինես, որովհետև կստիպես մտածել, որ քո մասին ասվածը արդարացի է։ Ասա ինձ, ինչու է հարուստը ծիծաղում, երբ լսում է, որ իրեն կոչում են աղքատ։ Չէ՞ որ այն պատճառով, որ չի ընդունում, թե ինքն աղքատ է։ Այդպես էլ մենք, եթե անարգական խոսքերին պատասխանենք առավելապես ժպիտով, դրանով կներկայացնենք մեծագույն ապացույցը, որ մենք չենք ընդունում այն, ինչի համար մեզ նախատում են։ Եվ բացի այդ, մինչև երբ պիտի մենք վախենանք մարդկային դատողություններից, մինչև երբ պիտի անտեսենք ամենքի տիրակալին և կարչենք տկար մարդուց։ Քանի որ ձեր մեջ կա նախանձ, բարկություն, գշտություն, չէ որ մարմնավոր եք։ Ուրեմն, հոգևոր լինենք և սանձենք այդ զարհուրելի գազանին։ Բարկության ու դիվահարության միջև ոչ մի տարբերություն չկա։ Բարկությունը նույն դիվահարությունն է,
միայն թե ժամանակավոր։ Գուցե նույնիսկ այն դիվահարությունից ավելի վատ է։ Դիվահարը դեռ կարող է ներում ստանալ, իսկ բարկացողը կենթարկվի բազմաթիվ չարիքների, որպես կամավորաբար կորստյան անդունդ մղվող։ Եվ նույնիսկ մինչև հանդերցյալ գեհենը դեռ այստեղ նա արդեն պատիժ է կրում, քանի որ գիշեր ցերեկ իր հոգում կրում է խորուրդների խռովք ու չհանդարտվող փոթորիկ։ Այսպիսով, որպեսզի փրկվենք թե այս կյանքի պատժից, թե հանդերցյալ տանջանքից, կտրենք դեննետենք այդ մոլությունը և մեծ հեզություն ու հանդուրժողականություն ցուցաբերենք։ Դրանով մենք ձեռք կբերենք հոգու հանգստություն և այստեղ, և երկնքի արքայության մեջ։